Ստացած իրավունքի մի տաղավարում հնարավորենք պատիվ ունեմ Դաշինքի ներկայացուցիչ հայերենի կուսակցության խորհրդի անդամ տնտեսական գիտությունների տեխնացու դոցենտ Նարինե Ադոնցի, շնորհակալություն Տիկին Ադոնց հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ, բարև ձեզ։ Տիկին Ադոնց, ընդամենը մեկ շաբաթ մնաց նախընտրական քարոզարշավին, կուզեի ձեր տպավորությունների մասին, հա, այս ընթացքի բովանդակության եւ ըստ էության արդեն կամաց-կամաց մոտենում ենք կուլմինացիային։ Դե մեզ ուժու երանդ, որ կարողանանք այդ մի շաբաթը դիմակայել, ամեն օր արթնանում եմ մեն մտահոգությամբ, որ այսօր ինչ կլսեմ, այսօր սամանի վրա ինչ տեղի կունենա, կամ այսօր ինչ անհեթեթ միտք կլսեմ, այսօր եւս հերթական անգամ ցենզուրայից դուրս ինչ կլսեմ, լսում եմ ինֆորմացիա, որ ես անհարմար եմ զգում, որ իմ ոչ բարով իշխանության առաջի դեմքը իրան թույլ տալիս նման արտահայտություններ թույլ տալիս երկրի առաջի դեմքը, ես այդ ֆոնի վրա չպիտի զարմանամ, որ շարքային քաղաքացին նման օրինակ ունենալով իր աչքի առաջ կարող է ել ավելի անհարիր կերպով, հային անհարիր կերպով, տղամարդուն անհարիր կերպով արտահայտվի սեփական հարևանի կամ չգիտեմ անծանոթ մի կնոջ հանդեպ։ Լսում եմ ու ամաչում բառից բուն իմաստով, նույնիսկ ամաչում եմ վերարտադրել այդ բառերը, որ հնչում է էկրանից, իսկապես ամաչում եմ, հեչ չեմ տպավորություն ես այնպիսինա, որ դիմացս կանգնած չի հայ տղամարդ, դիմացս կանգնած չի ընտանիքի հայր, վերջապես ընտանիքի հայր, չի ամաչում, իր երեխեք այդ բառերը լսում են, հասարակ մի բան, իր երեխեքը լսում են, որ այդ հայրս մահացար, ես տենց էլ չիմացա իմ հայրը հայոյ էլ գիտեր, թե չէ, իսկ հիմա ես հայոյանքը էկրանից, բերանից, քաղաքական գործի սովորական, ինչ եմ ասել, որ Տիկին Ադոնց, տպավորությունը, որ այս ամբողջ պայքարը ոչ թե քաղաքական է, այլ կոնկրետ, հա, գիտակից մարդու եւ այլ տարբերակի, այսօր Նիկոլ Փաշինյանը ասում է, որ էլիտաները հոգևորականներից սկսած քաղաքականով վերջացած պետք է խոնարհվեն սեփական ժողովրդի առաջ, այսինքն իր խնդիրը էլիտաների դեմ պայքարն է, գիտական էլիտայի, չգիտեմ, մշակութային էլիտայի, ով պետք է լինի այս դեպքում իշխանություն։ Իր սիրած թեզը, որ տարավ 3 տարի շարունակ, ինչը հենց մեր դժբախտությունների հիմնակարն էր ըստ էության, սև սպիտակ, հին օնոր, հա, էլիտա, ոչ էլիտա, ի՞նչ է նշանակում էլիտա, հա, եթե ես ինձ վերցնեմ, քաղաքականությամբ չեմ զբաղվել երբևիցե, հա, բավականին մեծ կենսագրություն ունեմ, գիտական, գործնական եւ այլ, երբևիցե քաղաքականությամբ չեմ զբաղվել, առաջի ըստ էության միակ կուսակցությունն է իմ հայրենի կուսակցությունը, ում ես համակրել եմ եւ դարել կուսակցության անդամ, երբևիցե ինձ էլիտա չեմ համարել, հա, բայց ինձ ներկայացնում են այդ ձեր ասած գիտական էլիտան, եթե գիտությամբ զբաղվելը ինձ տարբերակում է, երբևիցե ես տարբերակումը չեմ դրել, ունեմ, չեմ համարում ինձ գիտական էլիտա, բայց ներկայացումը, եթե ես էլիտա եմ, հա, ընդունում եմ, եթե այդ մեկնաբանության պատրվում, ես ինձ ժողովրդից երբեք ինձ չեմ սատել, երբեք ամպագորգոր այնպիսի անհետետ մտքեր, ինչպիսին հենց վարչապետի աթոռը զահաթածի կողքինների արտահայտություններից մեկ հիշեցի, ինքը ինչը այդ արտահայտությունը ինձ ափերից հանեց, գիտեք նվիրումով ձեր համար պիտի աշխատեն, ես գտնում եմ, որ քաղաքական գործիչը իսկապես սեփական ազգի համար նվիրումով պիտի աշխատի, հիշում եք նախարարների, աշխատավարձների հետ կապված տարի ու կեսվա առաջվա խոսակցությունը, որ նվիրում, այո, նվիրումով պետք է աշխատել, եթե նվիրումով աշխատելը ինձ պիտի դարձնի էլիտա, համաձայն եմ, ես թող լինեմ էլիտա, մի իրանց աչքի լինեմ էլիտա։ Ինչը ձեզ բերեց քաղաքականություն, Տիկին Ադոնց։ Գիտեք, 3 տարի առաջ այն խափվածների թվին եմ դասվում, հա, ցավում եմ, ես մոռացա ում հետ գործ ունեմ, ես երբեք անոնը չեմ ուզում տալ, որ իրան լավ չզգա, երբեք այդ մարդուն չեմ ընդունել, նախկինում չեմ ընդունել, բայց 18 թվին հերթական շոուն արեց, ես էլ կոտակերա, ասես, եթե տնավարի բառով ասեմ, եւ ունեցանք մի իրավիճակ, որ մեկ ու կես տարի հետո սկսեցի ոչ միայն խոսքին հավատալ, որ իմ թեզը միշտ եղել է կյանքում, մի լսիր, այլ
մարդուն գնահատիր ոչ թե խոսքերով, այլ արարքներով։ Դե պարզա, խոստումները շատ գեղեցիկ են, շատ։ Հիմա եմ հետ հայացքցում, որ այստեղ էսպես ասեց, այստեղ էսպես ասեց, ես իզուր հավատացի, հա, հիմա եմ հետ հայացքցում, թե ինչի ես 3 տարի առաջ ստապ չէի նայում։ Բայց ամենայն դեպս առաջի երևի թե ազդակը, որ ինձ բարկացրեց ու ես արտահայտվեցի նույնիսկ, հիշում եք, որ աղջկան մեքենա առավ և բյուջեի հաշվի թողեց այդ մեքենան, հիմնավորելով, որ հո սեփական չի, պետական մեքենա է։ Գիտեք, ես երևի թե որ սեփականա շնորեր այդ մեքենան, ես ավելի ծանր չէի տանի, ինչ որտեղ որպես տնտեսագետ ես ընկալում եմ այսպես, իմ վճարած, իմ ձեր մեկի մյուսի վճարած հարկերի հաշվին։ Մեքենան առավ այդ ապահովագրությունը, գույքահարկը, դեստեյության պետական գրանցում ունեցող մեքենա է, նշանակում է բենզինը, ավտոտնակը և այլն, վարորդ կծվում է, չէ, պետական մեքենա, այդ բոլորը իմ ու ձեր հարկերի հաշվին է արվում։ Եթե ինքը սիրում է նախկիններին օրինակ բերել, հա, նպատակն է նախկին, հա, ուրիշ ոչինչ նախկիններից ենկոմ չի կարողանում օրինակ բերել, նախկիններին ասեմ, նախկինները ինչ-ինչ ձևով մեքենան սեփականաշնորել են, մնացած բոլոր ծախսերը հոգացել են սեփական միջոցների հաշվին։ Այս անամոթ ապիկար, անհայրենիք, չգիտեմ, անաստված, նույնիսկ այդ մեքենայի շահագործումն էլ դնում է այս երկրի չեղած բյուջեի վրա, հա, այսպես ասեմ, մեր արտաքին պարտքի պարագայում կարող ենք ասել չեղած բյուջե։ Մեկ դա է, այսինքն ինչ-որ աչկերս բացեց, որ ես ինչա, առաջի անգամ իրենից եմ լսել, որ 1700-ից ավել պետական մեքենակա, պետական բյուջեի վրա նստած, 1700-ը քիչեր 1701 դարձրեցիր, այստեղ հերթական անգամ խոսքի գործի անհամապատասխանություն, սենց վառ տեսա, հա, տեստեղ ստապեցի ու սկսեցի քիչ ավելի ստապ դատելու քայլերից հաջորդը գույքահարկն էր, հիշում եք, գույքահարկի փոփոխությունների հետ կապված, այսինքն կար նկարաների, հա, տարածքների գույքի ինչ-որ մի զանգված, որը հարկային արտոնությունների տակ էր մտնում։ Հենց մեկի իմ օրինակը վերցնեմ, բնականաս փոքր է, երբևիցե գույքարկ չեմ վճարել, այս տարի ես վճարել եմ գույքարկ, հարցը այդ 2000 դրամը չի, հարցը այն է, որ ինձ համար այդ 2000 դրամը, ես աշխատում եմ, թոշակառու չեմ, ինձ համար դա էական չի, և հետագա 5 տարիների, հետագա տարիների կտրվածքով գույքարկի աճ ինձ այսպես թե այնպես վնաս չի հասցնելու, բայց կա մի զանգված, ում համար այդ դեկուզ այդ 2000 դրամը բավականին թոշակառուներն են վերցնենք, հայ առաջ գնանք, մարդը 40,000 թոշակ է ստանում, տարվա կտրվածքով այդ 200-300,000 պիտի անի, 2000-ը, որ թոշակառուն այլ աղբյուրից եկամուտ չունի, իր համար այդ 2000-ը և հետագա գալիք տարիների այդ աճը բավականին էական է, ես չեմ կարող, մեկը կա, չեմ ուզում իր անունն էլ տամ, ամեն անգամ ջղայն անում եմ, որ ասում եմ, չունեն գույքարկ վճարելու հնարավորություն, թող տունը ծախեն, գնան ծայրամասում տուն առնեն, խի, այդ մարդը 70 տարի առաջ այդ մարդու տատի պապին տունը ստացել է, որ հիմա քեզ նվեր տան, քո նման ապիկարին նվեր տան տունը, ինչու՞։ Խոսվում է սոցիալական համերաշխության մասին, հա, քաղաքացիների, շահերի պաշտպանության մասին, ոչ մի արած, ոչ մի քայլ չեմ տեսնում, որ միտված է քաղաքացիների, շահերի պաշտպանությանը, գույքահարկը մեկ է, որ հերթական անգամին բերում է հետևանքները, հա, էլ ավելի խզման սոցիալական տարբեր շերտերի միջև, հա, եկամուտների բևեռացումը էլ ավելի ախորանալու, կամ ուսման վարձերի նոր կրթության օրենքի առաջարկվող փոփոխությունների ֆոնում էլի հարկվում է, ավելացված արժեքի հարկադրվում ուսման վարձի վրա, այսինքն հերթական անգամ եթե կա մի զանգված, որ ցանկություն ունի երեխային տալ որակյալ բարձրագույն կրթություն, եթե մի զանգված կա, դե պատկերացեք 20% վարձերը բարձրանում են, այսինքն եթե ծնողը մի կերպ կարող էր ենթադրենք այդ 400,000-ը հայթայթել, ծնողը ի վիճակի չի ևս 100-ը հայթայթելու, ըստ էության երեխան արդեն
սերկվում է հետագա ինչ-որ մասնագիտություն ձեռք բերելու հնարավորությունից։ Դիկին ասած, հնարավոր լինելու է այս ստեղծված իրավիճակից դուրս գալ։ Օրինակ, պատիվ ունեմ դաշինքի ծրագրում կա ներդրումային միջավայրը բարելավելու դրույթ եւ այլն, հա, բայց մենք ունենք ավիրված վիճակ բոլոր պետական, ամբողջ պետական համակարգում, այլ չասեմ, որ արտաքին գործերի նախարարություն չունենք, ինչպես ենք դուրս գալու այս վիճակից։ Խնդիրը միակ բանը, որ մենք չենք կարող հետ բերել, արտաքին զոհերն են։ Հա, եկեք նայենք, COVID 5000-ից ավելի զոհ, Արցախյան պատերազմի ժամանակ բարձրացավ 5000 թիվը, ես համաձայն չեմ այդ 5000 թիվի հետ, կարող եմ, հա, ոչ պաշտոնական տարբեր տեղեկատվություններ 11000 թիվ են թիվը բարձրացավում, դրան գումար ենք անհետ կորածներ, դրան գումար ենք սոցիալապես պետությունից ոչ մի օգնություն չստացող, հա, վիրավորների հոգեկան եւ ֆիզիկական շեղում ունեցած այդ երեխեքի ընտանիքներին գումար ենք, մենք ունենք 20-ից 25000 ընտանիք, որը օգնության կարիք ունի, հիմա պետությունը իրաց մոռացել է, չեմ ասում Արցախից այստեղ Հայաստանում բնակվող զանգված կա, քաղաքացիներ կան, որոնք էլի պետությունից ոչ մի օգնություն չեն ստանում։ Ինչ ունենք։ Մինչև սրանցից չազատվենք, ոչինչ անել չենք կարող, ոչինչ։ Ես իմ մտավախությունը, ասենք, քանի գնում խորանում, հա, սամանները անպաշտպան, այսինքն գիտեք ոնց կա, ոնց որ հիմա պատկերացրեք իրավիճակ, տունը վառվում է, մենք մտածենք, վայ երեխեն սոված է, վայ երեխեն տկլորա կամ վայ երեխեն կրթություն չունի, մեր տունը ըստ էության վառվում է, այսինքն բոլոր կողմերից 4 կողմից կրակը տվել են ու կողքը կանգնած նայում են, թե տունը ոնց է վառվում, մենք էլ կարող ենք փախնել, հա, փախնել, բայց մեկ ատունը վառվում է, կարևոր չի, նորից կրկնեմ, երեխեն սոված ածարավա, մենք խնդիր ունենք, միչև սա չգնա իր ոմակի հետ բարս կան 3000 ներողություն, ուրիշ բար չեմ գտնում ասելու, կարծես թե ես գիտեմ, որ մարդուն կարելի է չսիրել, սեփական հարևանին, սեփական բարեկամին կարելի է չսիրել, բայց որ կարելի է սեփական ժողովրդին ատել, ես հիմա հասկանում եմ, որ ես կառավարությանն այլև, ես հասկանում եմ, որ իսկապես կարելի է սեփական ժողովրդին ուղակի ատել։ Այն ատելության մթնոլորտը ոչ միայն ինքը իրան է ցույց տալիս ոնց է մեզ ատում, այլ այդ ատելությունը սեյմանեց մեր մեջ։ Հետ դառնանք պատմությունը նայենք, հա, 88 թիվ մենք կարողացանք խորհրդային միության կազմից առաջինը դուրս գալ, անկախանալ, ապրիլյան պատերազմ, հա, բոլորը գտնում էին, որ հայ ժողովրդը միասնական չի, բայց մենք հերթական անգամ միասնական լինելով կարողացանք դիմակայել։ Ինչն էր մեր ուժը, հա, փոքր լինելով հանդերձ, 30000 կարոքսի կիլոմետր երկրագնդի վրա, այս շատ մեծ չի, հա, 3 միլիոն մարդ, հա, ուրիշ ազգերի հետ համատած, մենք մի հատ, ես ինչպես ասում եմ, մի հատ փոքր չինական կոմպակտնի գյուղ ենք, այդ գյուղի բոլոր հարցերը կարելի էր լավ արդյունավետ կառավարման արդյունքում հիանալի կառավարել, կարգավորել ամեն ինչ, որտեղ տեսեք, հիմա եթե էկրանից դուրս մենք հիմա իրար հետ զրուցենք, մենք հաստատ, ես վստահ եմ, 20 րոպե զրուցենք մեր անձնական կապերի, ծանոթությունների, բարեկամ կարողա դուրս չգանք, բայց ծանոթ, հարազատ, ազգական կգտնենք, միթե չէր կարելի արդյունավետ կառավարել, որ այս խնդիրները չու, ի՞նչ արեց, եկավ իշխանություն, բերեց սև սպիտակի, ամեն անգամ պիտի ասեմ, կոտրվի իրա լեզուն ու այն զանգվածի, որ դա շահարկեց եւ իսկապես պարակտեց երկիրը, չկա երևի թե մի բանախոս, որը այդ կողմին, երևույթի այդ կողմը չբարձրաձայնի, պարակտեց երկիրը։ Տիկինադոնց, դուք հայտարարել եք տնտեսագետների հետ հանդիպման ժամանակ քննարկմանը, ասացիք, որ անարդյունավետ կառավարման հիմքում ընկած է անորակ կրթությունը, ինչպես ենք մենք փորձելու կրթությունը բարելավել, հա, եւ արդյոք հենց ամեն ինչի պատճառը սկսվեց նրանից, որ այսօր պետության ղեկավարին մեկն է, ով անգամ համասարան այդպես էլ չի ավարտել, այո,
Այո, ու այնայեք կողքին կանգնած են մարդիկ, որոնք դասական համալսարանական կրթություն չեն ստացել են, այստեղից, այնտեղից կուրսեր վերապատրաստում, մեկ, մյուս եւ այլն, այսինքն կրթության արժեքը չիմացող զանգվածը հիմա մեզ փորձում ղեկավարել, ըստ էության ղեկավարում վերջին 3 տարում։ Իսկ իմ խորին համոզմամբ ես միշտ կողմնակից եմ եղել որակյալ կրթության։ Միշտ, գիտեք, չմոռանանք հայ ազգային ազգնա, որ նույնիսկ եղերնի տարիներին ավազի վրա իր երեխուն տարերն է սովորացրել հայոց։ Մենք հիմա ինչ ունենք, եկեք կրթական այդ բարեփոխումները ճակերտների մեջ ասեմ, հա, նայենք, հայրենասիրական դասիրակությունը դպրոցում 0 է, հա, եթե օրենքը ոչ բարով հաստատվի, ի վնաս մեզ, այս պայմաններում պատմություն, հայ ժող պատմություն, հայ եկեղեցու պատմություն առարկան, հայ գրականություն առարկան, ժամերը կրճատվում են, ինստիտուտներում դա տորվում է խորհրդակցական բնույթի, հա, եթե ինստիտուտի ղեկավարությունը համարի հարկամարի, որ առարկաները պիտի դասավանդվեն, կմնա, չէ, ուրեմն կարող են չհանել։ Համասարանական շենքերն էլ վաճառում են։ Հա, առանց հիմքը ստեղծելու, առանց, ասում են, չէ, համասարանական ավան պիտի ստեղծենք, առանց ավանի հենքը գցելու արագ-արագ շենքերը վաճառում են։ Մենք չունենք, տեսեք, անարդյունավետ կառավարում բոլոր բացարձակ բոլոր մակարդակներում, գերատեսչություններից սկսած, չգիտեմ, կառավարությունից վերջածած հիմքը որակյալ կադրերի իսպար բացակայությունն է իրանց թիմում։ Եթե հոգատար, հա, բանիմաց կադր, գոնե կողքին, գոնե մեկը կանգնած լիներ, գոնե մեկին թողեր, երևի թե այս վիճակին չէինք լինի։ Այսինքն, այս են մարդիկ են, որոնք անձնական շահը գերադասեցին ի վերջո, երևի ի սկզբանե էլ այդպես էին գերադասել պետական ու ազգային շահից, ինչ ինձ համար ընդհանրապես ընկալելի չի։ Մենք անընդհատ խոսում ենք Նիկոլ Փաշինյանի եւ իշխանության կադրերի մասին, սակայն այսօր կա 25 քաղաքական ուժ ընտրություններին մասնակցող, որոնց ցուցակները բավական հետարքիր են, Տիկին Ադոնց, դուք տնտեսագիտության տեխնացու եք, դոցենտ եք, եւ բնական է, հա, որ տնտեսագետները, իրավաբաններն ու քաղաքագետներն են հայտ ներկայացնում ազգային ժողով մտնելու, բայց այլ ցուցակներում կան բավական հետարքիր մասնագիտություններով մարդիկ, դիմահարդարներ, վարսահարդարներ, նրանք գալիս են ազգային ժողով ինչ անելու, Տիկին Ադոնց, եւ ինչպես եք դուք ձեզ տեսնում նրանց կողքին մեկ դահլիճում։ Այն ինչ որ արեցին այս ազգային ժողովի մազերը կտրած դերասանները, որ այսօր մազը կտրեց, վաղը մտավ ազգային ժողով, ինչ արեց, այ նույն զանգվածը, նման որակի զանգվածը անելու, այն ինչ որ սրանք արեցին, այսինքն նորից կրկնեմ, մարդը չգիտի հնան ինչա, հա, պարզ տնտեսագիտական կատեգորիա, համախառ ներքին արդյունք, ինչի՞ս է գոյանում, ոնց է հաշվարկվում, հա, ինչ մեթոդներով է հաշվարկվում, ինչ է իրանից ներկայացնում թերություններ, տարակամն տնտեսագիտական հասկացություններ չիմացող մարդը փորձում է մտնել ազգային ժողով, այսինքն օրինակ այն երեք մարմինները կան, իշխանության օրենսդիր, գործադիր դատական, ինքը փորձում է մտնել օրենսդիր մարմին, ինչու՞, միգուցե դու շատ լավ վարսահարդար ես կամ մատնահարդար ես, շարունակին այդպեսին մնալ, շարունակի պրոֆեսիոնալ լինել քո ոլորտում, մի մտիր այն ոլորտ, որը քոնը չի, հա, ես ասում եմ, ես այնպես չի, որ քաղաքականություն մտնելու փորձ նախկինում չի եղել, բայց ես համարել եմ, որ ես պատրաստ չեմ ավել լավա չանել, կան անել ու խայտարակվել, հա, վերջապես նենց չի, որ այդ պատիվ ունեմ ասած, ինձ համար սոսկ կարգախոս այդ իմ ապրելի ապրելավոճն է, ես իսկապես իմ պատիվի, իմ ընտանիքի, իմ ցեղի, հա, շատ բարձր եմ դասում, ո՞նց կնի, ես դուրս գամ փողոց, մեկը ինձ ասի, ես ո՞վ եմ։ Իսկ իս մարդիկ ամոթի կենտրոն, տարական ամոթը իրանց կողքով սենց անցել, իսկ ամոթը իրանց փեշին էլ չի կպել։ Իդեպ ամոթի մասին, դուք հուզվում եք, երբ որ խոսում ենք գերիների ու անհետ կորածների մասին, իսկ Լենա Նազարյանը շատ պարզ ճակատով երեք հայտարարեց իր հարցազրույցի ժամանակ, որ պետք է գիտական հանրույթը, լրագրողները զբաղվեն գերիների հարցով, ինչ եք մեզնից պահանջում, պահանջեք Ադրբեջանից, ինչպես եք դուք պատկերացնում, հա, որպես նաև գիտական դիրույթում աշխատող մարդ, ումից պետք է պահանջել, երբ օպերատիվ կապ կարծես թե Նիկոլ Փաշինյանն ուներ Ալիևի հետ։ Ալիևի հետ իրանք դեմտերիմներ են լիֆտում հարցեր են լուծում։ Գիտեք ոնց, ինչ է նշանակում գիտական հանրույթը, գիտական հանրույթը կարող է գիտական հետնագործություններ անել, հա,
կարելի է հոդվածներ, գրքեր եւ այլն, դա մեր տիրույթն է, բայց գերիների հետ բերման գործընթացի բանակցության խնդիրը մերը չի։ Մենք նույնիսկ իմ կուսակցության ղեկավար Արթուր Բանեցյանը հարցազրույցներից մեկի ժամանակ, երբ որ բարձրաձայնեց, որ գալով իշխանություն մենք մի քանի օրում կարող ենք այդ հարցը լուծել, այս իշխանությունը վայրահաչոցները դրեցին և շահարկեցին, այսինքն կա մի զանգված, որը ոչ հեռուստացույցանային, ոչ ինտերնետից ակտուվում, ոչ թերթակարդումի դժբախտություն մեզ, բայց լսում է ինչ-որ սենց, հա, տեսնես Նիկոնի, զարթնեմ, տեսնեմ ինչ ասեց, հերթական ինչ բարբաճանքը լույս դուրս տվեց, ու ստացվեց, որ պարոն Վանեցյանի խոսքերը շարկվեցին, եթե մենք իշխանության չենք, ոչ մի միջազգային կառույց, այդ թվում նաև են թուրք-ադրբեջանական տանդեմի երկուսից ոչ մեկ մեզ լուրջ չի նայելու, մենք ըստ էության գիտակ մարդիկ ենք, հասկանում ենք, որ դա մեր գործողությունների շրջանակը չի, մենք իշխող չենք։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր ասած անձի հերթական անհեթեթ մտքին, ինչ է նշանակում, նորից մի անգամ, մենք եթե խոսում ենք գիտնականների մասին, Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահի ինչ լծակ ունի դիմելու Ադրբեջանին ու պահանջելու, երբ որ պայմանագրի տակ Մարտիրոսյանը չի ստորագրել։ Եթե մենք դեռ պետություն ունենք ամենայն դեպս, որից պետք է պահանջենք։ Հա, եւ ունենք աշխարհում նմանատիպ օրինակ չկա էլի, վարչապետի աթորը ԺՊ, աթորի ԺՊ, ի՞նչ է նշանակում ժամանակավոր պաշտոնակատար վարչապետի, չկա տենց բան աշխարհում, դիմումը կրես, դուրս եկավ, վերջ։ Եթե պաշտոնը չի, են հավաքարարի կամ չգիտեմ վարորդի պաշտոնը չի կամ պահակակետում աշխատողի պաշտոնը չի, որ ես ձեզ կոգնեմ, կոժանդակեմ, միչև դուք ինձ փոխարինող գտնեք։ Տիկին Ադոնց, աղմկոտ բացահայտումներ եղան, հա, Սերսարքսյանը հրապարակեց ձայնագրություն եւ սա միակը չէր, դեռ բացահայտումները շարունակվում են, այստեղ պարոն Աշոտյանը նոր փաստաթղթեր ներկայացրեց, էլ ինչ պետք է լինի, որ հանրությունը սթափվի եւ ընտրություններն էլ մնացել են ընդամենը 1 շաբաթ, թե արդեն այլևս հույս չկա։ Ամեն օր մենք զարթնում ենք այն հույսով եւ այն համոզմամբ, հետո օրվա վերջին քնում ենք արդեն հաստատելով մեր իսկ կարծիքը, որ ամեն օր մի զանգված, ամեն հերթական այդ բացահայտումից հետո սթափվում է, հա։ Չեմ կարող վստահորեն պնդել, որ այդ սթափողների քանակը մեծ է, բայց թե ցնագունդն էլ միանգամից չի գոյանում, հա։ Ուղղակի ես ի դժբախտություն, մեզ տեսեք հերթական անգամ անդրադառնանք, ինչի՞ է մեր մոտ այս վիճակը, որովհետև այդ Նիկոլապաշտների մեջ զանգվածի մի մասը կազմում են, ցավում եմ, բայց ոչ վերլուծական միտք չունեցող զանգված։ Այ դա է մեր դժբախտությունը, դա էլ տարաճանաչ չլինելու պատճառն է, բավականաչափ գրագետ չեն եւ վերլուծական միտք չունեն, չեն կարողանում ասացի ենթատողերը կարողանան իրենք իրենց իսկ համար բացահայտել։ Ես միշտ երբ որ խոսում եմ, ասում եմ, ինձ մի լսեք, ես այս փաստերը բերեմ, դուք փաստերը ինքներդ ձեզ համար պարզեք, համեմատեք, համադրեք, միգուցե ես սխալ եմ, դուք ճիշտ եք, հենց որ գտնեք ես սխալ եմ ինչ որտեղ, ինձ ասեք, որ ես տեսակետես վերանայեմ։ Հաջորդ իշխանության խնդիրը լինելու է ստիպողաբար կրթելը մարդկանց, որպեսզի ազատվեն Նիկոլիզմից, ինչպես եք պատկերացնում։ Ստիպողաբար կրթելը զատ են, ունի չէ ֆեյքերի ֆաբրիկա, չգիտեմ ովքեր են, բայց մեծ հաճույքով այդ ֆեյքերի ֆաբրիկաների ներկայացուներին, ասենք արտասահմանում ոնց այն, որ պատասխանատվության են դատական կարգով ենթարկում եւ ասենք 1000 ժամ հասարակական աշխատանք են պարտադրում, որ անի, ասենք, չգիտեմ, ինչ որ դպրոցում պահակ, չգիտեմ, ինչ որտեղ հավաքարար եւ այլ, մեծ հաճույքով կառաջարկեն, որ այդ մարդկանց ստիպողաբար հայ ժողովրդի պատմության դասընթացների ստիպեն անցնեն, որպես այլընտրանք, կամ բերդում նստեն, կամ հայ ժողովրդի պատմություն սովորեն ու քնություն հանձնեն, որ հասկանան, թե ինչ են արել իրանք իրանց ձեռքով, ոնց են երկիրը տանում անդունդի, որտեվ Նիկոլն ասում է, Նիկոլը գլխը պատով է տալիս, պիտի կրթել, պիտի կրթել, միակ բրկությունը նորից կրկնեմ հերթականակամ, մենք կրթական բոլոր մակարդակներում նախադպրոցական կրթությունից սկսած այն բարձրագույնով, հետբուհականով, չգիտեմ, գիտությունը վերցրած, մենք խնդիր ունենք, բայց ըստ էության, եթե մենք չունենք հիմք բազա կրթության, ամուր բազա,
վրայի կառուցած շենք ինչքան էլ սիրուն լինի, բարձրահարկ լինի, շքեղ ապակիներով լինի, միևնույն է, հիմքը դատարկ է։ Մենք ունենք հիմա կրթական համակարգ, Աստված մի արած է, հերթական անգամ ասեմ, իրանք մնացին ու այդ բոլոր կոնվենցիաները, որ ստորագրել են Լանզարոտը, Ստամբուլյանը շուտով երևի կհասցնեին, եթե մնային։ Եթե մնային, հա, այդ կլինի մեր հայ ոգու, հայ քենի, ի վերջո հայ ազգի այն սկզբի վերջը, եթե այդ ամենը կարողացան կյանքի կոչել։ Ինչ կհորդորեք ընտրողներին, ընդամենը մեկ շաբաթ է մնացել։ Մեկ շաբաթ է մնացել։ Եվ հունիսի 21-ին ինչպիսի առավոտ եք պատկերացնում։ Ծաները, չգիտեմ, հույս վստահ եմ, այսպես ասենք, հա, որ ի վերջո կսթափվի։ Մի զանգված կա։ Ես գիտեք, որ հին ու նոր են անում, հիմա ոչ թե հնի նորի մեջ պիտի ընտրություն կատարեն, այլ եւ պիտի կատարեն հայ ազգի եւ թուրք-ադրբեջանական տոնդեմի դեմ։ Ուզում ենք, ես մորական կողմով վանեցիների թոռ եմ, այսինքն տատիկ պապիկս վանեց գաղթականներ են, որ իրանց տոհմերից ամեն մեկը իրանք են մենակ ողջ մնացել։ Ըստ էության տատս ասում էր, թուրքը շուրնա պապսել, ասում էր, ձեռքը տաս, գլուխդ կկծի, կկտրի։ Դուրս է գալիս հիմա մենք մի իրավիճակում, ես այսինքն հիմա դուք որ ուսումնասիրեք, մի քիչ հետաքրքրվեք, կա մտավախություն, որ խոսում են, որ 1000 հոգի կա սահմանը ներթափանցած, իրականում 1000 չեն, իրականում շատ ավելի շատ են, որովհետև քաղաքում դուք քայլում եք փողոցով, լսում եք մեր համար անհասկանալի թրքալեզու խոսակցություններ, մի անգամ առևտուր էի անում, դիմացս ինչ որ անհասկանալի լեզվով խոսեցին, մուկ դիմագծերով անձնավորություն էր, վաճառող ասեց, իրանից հետո ասեց, նենց են վախում, չգիտեմ ով առևտուր։ Այսինքն մենք համարվել ենք միշտ միջազգային, հա, տիրույթում էլ համեմատության մեջ մենք համարվել ենք անվտանգության բարձր երաշխիք ունեցող երկիր, այսինքն մեր լինելով, հա, միատար ազգ, այսինքն գիշերը ժամը 1-ին, 2-ին հանգիստ մենք մեր երեխեքին թողել ենք դրսում, որտեղ հիմա դա, քանի գնա այդ անվտանգությունը, նույնիսկ մեր երկրում ապրելով մենք զգալու ենք այդ անվտանգության կորուստը։ Մենք, ես չեմ հասկանում, այդ զանգվածը, որ կա, չի մտածում, որ թուրքը որ եկավ, իր գլուխը չի շոյելու, նույնիսկ 1000 ներողություն, այն կանաչի վաճառող են, Թուրքիայի հետ զարտուղի ճանապարհներով առևտուր անողը չի մտածում, որ թուրք եկավ, չի թողելու, որ ինքը գնա Վրաստանից ապրանքը բերի, թուրք ձեռներեցը կբացի խանութ Երևանի կենտրոնում, որտեղ թուրքական կառավարությունը ինքը մեծ գումարներ կտրամադրի անհատույց։ Բայց չեն ոգևորվել են, որ սահմանները շուտով բացվելու է, առևտուրը բացելու է, իրենց համար չի բացելու, բացելու է թուրքական կողմի համար։ Եկեք մեր ապրանքաշրջանառությունը մեր ու Թուրքիայի մեջ մոտ 200 անգամ, 100 անգամ, 100-200 անգամ ավելի բանա, հա, տարբեր, այսինքն սենց ենթադրենք, եթե 2 միլիոնի արտահանում ենք, 200 միլիոնի ներկրում ենք այդ ֆոնի վրա, դե հիմա ներկրվում է Զարտուղի ճանապարհներով, ենթադրենք օրենքը ստեյության արգելվում է, սահմանը բացվեց, թուրք ձերներից հայ վերավաճառողին չի տա ապրանքը, ինքը ինքը կբերի, Հայաստանում խանութ կբացի, առավել ևս նորից կրկնեմ, թուրքական կառավարությունը նրան կտա անսահման դրամական միջոցներ, նվեր, ոչ թե վարկի տեսքով, այլ սուբսիդիաների տեսքով, եւ ըստ էության թուրք ձեռներից Հայաստանում կունենա խանութ, այլ ինքը հայ ձեռն վերավաճառողին ապրանք չի էլ տա։ Այսինքն տեսեք, առաջի հայացքից թվում է լավ կլինի, որ բացվի, բայց հետևանքները չեմ պատկերացնում։ Ինչ մենք պիտի կանաչի ու կարտոֆիլ արտահանենք Թուրքիայի, մենք հիմա ենք ներկրում։ Այսինքն ըստ էության տնտեսության բոլոր ճյուղերը վտանգված են, բայց չի բարձրացայնվում, հա, չի ներկայացվում այսպես հերթական թիմի կարկառու ներկայացուցիչը, որ սեփական ոչ մի հաջողած բիզնես չունի, ասում է, այս վերջերս էր ասել մի 4-5 օր առաջ էկոնոմիկա նախարարը, ներդրումները հորդում են։ Այո, վերջներ, այդ բարինքը հորդալ բարի իմաստը ներդրումների հետ ի՞նչ աղերսով կապեց, ո՞նց, գետեր հորդած, չեմ հասկանում։ Բայց տնտեսական աճի մասին էր խոսում, որ Հայաստանը դարել է շին հրապարակ,
հա դե իրանք այդ բառը շատ են սկսել սիրում են նախ վարչապետի աթոր զավթացնել այդ բառը երեք չի առաջոր ասեց առանց ամաչելու այլ կոնտեքստով որ լսում ես ամաչում ես ասում ես աստվածի ի՞նչ ա մտածում որ նման կերպ արտա այդվում գիտեք տտես չկա լուրջ տտեսակետ որը լսելով հա իրանց վերլուծությունները տողաթակերում չի կարողանում կարդալ ու հասկանալ եթե համեմատում ենք իհարկե նախորդ տարվա հետ երբ որ համատարած լոկդաուն էր մեր երկրում դե հիշեք COVID հետո պատերազմ եւ այլն այդ ֆոնի վրա իհարկե կարող ենք ունենալ ձևական տտեսական աճի ձևական ցուցանիշներ որ ոչ մի վերլուծաբան լուրջ չի ընդունում բայց ցավերնա որ հասարակ մահկանացուն դա չի կարողանում նորից կրկնեն վերլուծել ինչի որովհետեւ էլի կրթությանն անցնեմ հա իմ սիրած թեմայի զգում եք չէ ես ինչ ոնց պատտվում եմ ես միշտ ամեն ինչի հիմքում անորակ կրթությունն եմ տեսնում ամեն ինչի հիմքում ձեր կուսակցության ղեկավարը վերջին բարեկամական հորդորներ հղել Նիկոլ Փաշինյանին ասելով որ հերացիր ուղակի փախիր ինչ եք կարծում հունիսի 21-ին նա կօգտվի այս բարեկամական խորհրդից թե ոչ ոչ ինքը նենց պնդաճակատ նա աներես անամոտ անհայրենիք ո՞նց ուզում եք որ ինքը չի լսի հորդորը խելամիտ մարդկանց եւ չգիտեմ ուր կտանի երկիրը բայց հույս ունեմ որ ունենք ստապ ազգաբնակչություն ստապ քաղաքացիներ որոնք գոնե ճիշտ ընտրություն կկատարեն հա չեմ ասում պարտադիր կան պատիվ ունեմ դաշինքին ընտրելու տեսեք ինչ եմ ասում ես լինելով պատիվ ունեմ դաշինքի ներկայացուցիչ ու ուզում եք ընտրեք միայն այս ապիկարին չընտրեք որովհետև իրան ընտրելով դուք ընտրում եք թուրք ադրբեջանական դաշինք ոչ թե ընտրում եք չեք ընտրում դուք ընտրում եք թուրքերին դուք ընտրում եք ըստ էության գենետիկորեն մեր թշնամիներին եք ընտրում Շնորհակալ եմ հետաքրքրությանը